Այս ոստիկանները, որ ստեղկանինած են, երկու ամիս հետո աշխատավար չեն ստանալու, թոշակառուն թոշակ չի ստանալու, մեր երկիրը հայտնվելու է սոցիալ տնտեսական կոլապսի մեջ, երկրին սպասում է հումանիտար աղետ։ Այս հիմիկվանից զգուշացնում ենք, ոնց որ այն ժամանակ ասում էին, որ այս մարդը տալու է Արցախը, կործանելու է մեր պետականությունը, չէին հասկանում, ոնց որ ասում էին, որ Սյունիքն է տալու, այսօր Սյունիքին մեծ վտանգ է սպառնում ժողովուրդ։ Վաղը այդ նույնը լինելու է Վայոց ձորում, մինչև Երևանի կենտրոն, եթե այս կառավարությունը մնա։ Պետք է բոլորս գիտակցենք, հասկանանք, որ սա չարիքի կառավարությունը։ Տեսեք, մի հետաքրքիր բան կա, Նիկոլ Փաշինյանը այս իրավիճակում նաև կարողացավ կրկին մոլորեցնել մեր ժողովրդին։ Այս հայրենիքի փրկության պայքարը ինքը տեղափոխել է իշխանություն ընդդիմություն։ Հիմա ասում է դասակարգային պայքար սարքեց, էլիտա, հներ, նորեր, ներկաներ, նախկիներ, ժողովուրդ, այտենց հարց չկա, մեր պետության փրկության հարցն է դրած։ Կրկին շարունակում են մոլորեցնել մեր հասարակությունը։ Կրկին սա դարձնում է հնի նորի պայքար, սա հնի նորի պայքար չի, սա իշխանության ընդդիմության պայքար չէ։ Մեր պետականությունը կործանման եզրին է, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացին է։ Հասկացեք, գիտակցեք, խնդրում ենք ձեզ, այս մարդը չարիքի կառավարություն է սա, այս մարդը հետևողականորեն մեր երկիրը տանում է կործանման։ Միս ժամը 11-ին մեկնարկեց, ընթացավ, օրակարգային հարցերը քննարկեցին, առաջարկներ եղա, երեք հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչները նշում էին, որ ամեն կերպ պետք է խանգարեն, որ այդ նիստը տեղ ունենա։ Հիմա կառավարության անդամները գտնվում են շենքում, այո, նիստ արել են, ես կառավարությունը նիստ անում, որ ինչ անի, այսինքն հիմա ո՞ւմ է խաբում, հիմա ի՞նչ է հանձնում։ Այդ նիստերը մեր ժողովրդի շահերից չեն բխում, որևէ արդյունք չեն տալիս։ Հիմա նիստ գումարել են, գտնվում են շենքում շրջափակման մեջ, այս ընթացքում արդեն երկու ժամ է շենքի որևէ մուտքով ելումուտ չկա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հավաքվել են և ֆիքսում են, որ այս մարդու գործունեությունը վտանգավոր է։ Տեսեք, այս մտահոգությունը կա, մեզ դիմում են բազմաթիվ քաղաքացիներ, որ դիմեք վճռական գործողությունների։ Հիմա ես գտնում եմ, որ սա շատ խիստ վճռական գործունեություն է։ Այն քաղաքացիներ, ովքեր մեզ Լանից հիասթափում են, որ մենք վճռական գործողության չենք դիմում, հենց հիմա թողան հրապարակ։ Կառավարության ամբողջ կազմը գտնվում է շենքում, այսինքն սրանից վճռական մենք ինչ գործունեություն պետք է նախաձեռնենք։ Պարոն Սաղաթելյան, շարունակում գործընկերոջս միտքը, դուք հայտարարել եք, որ դեկտեմբերի 23-ը ձեր պայքարի ամենավճռորոշ օրն է լինելու, ինչ եղավ և արդեն ո՞ւմ եք դան նկատի ունեք երեկվա մեջ։ Ասել եմ, որ մեր վճռական օրերից մեկն է լինելու, երեք այս կառավարության աթոռին կարճածը կառավարության շենքում չէր, դրա համար մենք երեք ակցիաներ չիրականացրեցինք, տեղափոխեցինք այսօր առավոտյան, որտեղ այս պահին կառավարության ամբողջ շենք կազմը գտնվում է ստեղ, այսինքն դա իր նպատակը, որ մենք տեղափոխեցինք գործողությունը այսօր։ Այո, իհարկե կա, եթե կառավարության ամբողջ կազմը գտնվում է շրջափակման մեջ, ինչ եք կարծում, այսինքն մի գրամ արժանապատվություն ունեցող կառավարությունը, վարչապետը, որը իր երկրի տարածքում այս շրջափակված է ոստիկաններով, որը իր երկրի տարածքում շարժ չի կարողանում իրականացնել, այս մարդի վիճակի է մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները լուծելու, այս մարդը ի վիճակի է մեր երկրի համար որևէ բարիք բերելու, չարիքից բացի, ես կրկին կոչեմ անում, այս կառավարության գործունեությունը մեզ վերջնականապես բերելու է նաև ազգային աղետից, հայրենիքի մի մասը կորցնելուց բացի, նաև բերելու է սոցիալ տնտեսական աղետի, և մենք կորցնելու ենք մեր պետականությունը։
Ես մի օրինակ ասեմ, իմ ընկերներից մեկը 3 ղափան գնալու ճանապարհին ազգային անվտանգության ծառայությունը կանգնեցնում է, իրեն տալիս է մի հեռախոսը համար, ղափանը մարդը գնում հուղարկավորության, ասում է, եթե գերի ընկնեք կզանգեք ես համարով։ Այսինքն այս իրավիճակում հայ մարդը պետք է նստի տուն ու հանդուրժե սրիկաների ժողովուրդ։ Հայ մարդը պետք է նստի տուն ու ասեսի հնի ու նորի կռի, վա։ Սա երկրի փրկության համար է։ Շարունակեն նրանք, ովքեր ուզում են մնան տանը, թո մնան տանը։ Ու 6 ամիս հետո թուրքի հետ կապրեն։ Սա է լինելու վերջը։ Եթե այս մարդը մնա, վերջը սա է լինելու։ Մի տարի առաջ ասում էին չէ։ Թալանը հետ կբերի, մենք լավ կապրենք։ Եկան թալանեցին, երկիրը կործանեցին, հիմա այս ճանապարհը շարունակում է։ Ով ուզում է շարունակի մնալ տանը, ուրա հանրային հեռուստաընկերությունը, շարունակեք ձեր քարոշչությունը, շարունակեք այդ սրիկային ներկայացնել, եկեք հանրապետից առաջ կադրեր նկարեք, ասեք ամենի շատ լավ է, շարունակեք պաշտպանել։ Ով որ պաշտպանում է այս մարդուն, ինք ամբողջական պատասխանատվություն է կրում իր դավաճանական ամբողջ գործունեության համար։ Ուրիշ ճանապարհ չկա։ Հայրենիքի փրկության հարց է։ 10 մարդ կլինի, 10-ով կպայքարենք, 10,000 լինի, 10,000-ով կպայքարենք։ Հետ չեն կանգնելու, չեն նահանջելու։ Այս մարդը չարիք է, այս մարդը հայ ժողովրդից վրեժալություն։ Թող ֆեյքեր անի, թող հոդվածներ պատվիրի, թող ձերբակալի, ինչ կարա թող անի, հետ չեն կանգնելու։ Եթե հետ կանգնեն, վաղը ոչ մեր երեխեքին, ոչ մեր ծնողներին, ոչ մեկ երեսը չեն կարանային։ Ոնց ենք պատասխան տալու, այնքան սրիկա են, գնում են զինվորի ծնողներին, անհետ կորած, գերի ունեցող ընտանիքներին, ասում են ցույց անողներն են խանգարում, որ հետ չենք բերում։ Ժորդ 44 օրվա ընթացքում չի հրապարակել, մինչև հիմա զոհվածների թիվը, գերիների թիվը, անհետ կորածների թիվը, ինչով է զբաղված այս մարդը։ Ու մեզ են մեղադրում, մեզ են մեղադրում, ասում են ցույց եք անում, գերի ունենք, կառավարությունը իր պարտականությունները պետք է կատարի, չի կատարում։ Իրավապանները ինձ հեսա 2 ամիսա հիշում են, ես շատ հստակ ասել եմ, հիմա նորից հայտարարում եմ, մինչև հիմա հարուցված քրեական գործերը ու սրանից հետո հարուցվելի քրեական գործերը ինձ, իմ ընկերներին որևէ կերպ չեն կարող հետ պահել, ինչ ուզում են, ինչ կարան թողանան։ Եթե երկրի կործանման խնդիրա դրված, ինձ կձերբակալեն, չեն ձերբակալ, եթե գիտեք ինչքան երկրորդական։ Թող ամաչեն նրանց, ում այսօր չեն հետապնդում, որտեղ էս սրիկաների դեմ չեն պայքարում։ Թող ամաչեն նրանք, ովքեր շարունակում են այս դավաճանական պրոցեսը արդարացնել։ Գիտեք, բարոյականության աշճանը ուր ասի, ազգային ժողովի պատգամավոր կա հայտարարում է, որ Նիկոլը պայմանագիրը ստորագրելով փրկեց 25,000 մարդու կան։ Ինչքան տգետ պետք է լինես, որ նման արտահայտություն անաս։ Ինչքան անբարոյական պետք է լինես, ինչի կորցրեցինք Արցախը, ինչի այսքան զոհ տվեցինք, ինչի եկավ հասավ այս իրավիճակում, այսինքն որ Երևանի կենտրոնում հիմա կանգնած ենք, սա արդեն մեր վրա ծախում են, սա ասում են Նիկոլի շնորհիվ է, որ դուք շնչում եք։ Ժողովուրդ, երկիրը գտնվում է կործանման եզրին, կամ համախմբվում ենք, գիտակցում ենք, հասկանում ենք, որոշում ենք փրկել, կամ անտարբեր շարունակում ենք, ասենք դե լավ, քանի Երևանում չեն, լավ է, գալիս են, մոտենում են։ Տեսեք, այս իրավիճակում սյունեցին, այն արժանապատիվ մարդը այս օրերին, որ կռիվ է տալի, կարողանալու է վաղը միսօր, այսինքն ամեն անգամ թուրքին պետք է հարցնի, գնամ ղափան գա, սյունիկը որ կորցնենք այս իրավիճակում, ի՞նչ ենք անելու, այս է խնդիրը։